Բանակի տարին չի սկսվում եւ չի ավարտվում, այնպես ինչպես չի սկսվում եւ ավարտվում հայրենիքի հանդեպ սերը, պարտականությունն ու նրա համար մեր տագնապը։ Իրականում ճշտամին նույն ճշտամին է, որ ձեր առաջ փախչում էր, եւ մենք էլ նույն մենք ենք։ Ուղղակի խաթարվել է մեր հավատը մեր ուժերի նկատմամբ։ Հիմա հարկավոր է եւս մի հարված, հարկավոր է եւս մի արտնացում, այսպես ցնցում։ Դավիթը, Նարեկը, Ռաֆայելը, Գևորգն ու մեր մյուս տղաները ոչ միայն անտարբեր չեղան, այլ իրենց կյանքը նվիրեցին հայրենիքին, պայքարեցին մինչև արյան վերջին կաթիլն ու հերոսաբար ընկան մարտի դաշտում։ Այսօր հայկական բանակի կազմավորման 29-րդ տարին է։ Այսօր հենց այս տղաների տոնն է, պատերազմի դաշտում ընկածների, առողջությունը ընկերներին, ծնողին կամ որդուն ռազմիդաշտում թողածների օրն է, ողջ ու առողջ վերադարձած, բայց պատերազմի սարսափը հավերժ սրտում դաջվածների, զինծառայողների, կամավորականների, բժիշկների, մի ձեռքին խաչ, մյուսին զենք պահող հոգևորականների օրը։ Այսօր այն զինվորի օրն է, ով ամուր կանգնած է սահմանին։ Ընկճված ենք, ցավից ու վշտից կորացած, բայց հանուն վաղվա լուսավոր օրվա, հանուն եռաբլուրում հանգչող հերոսների հոգիների խաղաղության պետք է ուղենք մեր մեջքը։ Յուրաքանչյուր զինվոր պետք է զգա, որ այս հայրենիքի, այս ժողովրդի բախտը կախված է մեկ մարդուց և այդ մարդը ինքն է։ Եթե յուրաքանչյուր իրենց այդպես զգաց, մենք կունենանք եւ ամուր բանակ եւ ամուր պետություն, եթե դուրս կգանք այս ծանր իրավիճակներից։ Դուք տվեցիք ձեր պարտքը հայրենիքին, մենք ձեզ հավերժ պարտք մնացինք։